Արամ Վարչապետ, ռազմավարական ձեռնարկության ամփոփման համար մասնակից կազմը պատրաստ է։ Դիմաց ուժերի գլխավարտապետ գեներալ Դավթյան։ Շնորհակալ եմ շատ պաշտպանության հարգելի նախարար, գլխավոր շտաբի հարգելի պետ, կառավարության հարգելի անդամներ, պետական այրեր, Երևանի քաղաքապետ, պարոնակ գեներալներ, սպաներ, ուրախ եմ շատ ձեզ տեսնելու համար եւ այսօր մենք ամփոփում ենք ռազմավարական զորավարժությունների արդյունքները եւ ուզում եմ արձանագրել, որ այս զորավարժությունները շատ կարեւոր նշանակություն ունեն մեզ համար եւ ռազմական եւ ռազմավարական առումով եւ քաղաքական առումով, եւ զորավարժությունների հիմնական խնդիրը հետեւյալներ պատասխանել հարցին, թե ինչքանով ենք մենք ոչ միայն մեր զինված ուժերը, այլեւ որպես պետական համակարգ եւ հանրություն պատրաստ լուծել մեր առաջ դրված անվտանգային խնդիրները։ Եվ ուզում եմ ասել, այս առումով ամենակարևոր արձանագրումը, որը կարող ենք անել, ամենակարևոր ամփոփումը, որը կարող ենք անել պաշտոնական ամփոփումից առաջ, հետևյալն է, որ հանրությունը շատ պատրաստական վերաբերմունք դրսևորեց եւ պատրաստականորեն արձագանքեց զորավարժությունների։ Սա չափազանց կարևոր է եւ ի վերջո մենք հնարավորություն ունեցանք պրակտիկայում ինձ ցույց տնել, թե անվտանգային առումով զինված ուժերի եւ ընդհանրապես երկրի մարդունակության առումով ինչպիսի մեծ նշանակություն ունի վստահության մթնոլորտը երկրում։ Սրա մասին երկար տարիներ, երկար ժամանակ մենք խոսել ենք որպես տեսական երևույթ, որպես տեսական դատողություն, բայց գործնականում մենք տեսանք, որ իսկապես մեր հանրությունը շատ պատրաստական արձագանքեց եւ մենք գործնականում ցույց դրեցինք, որ քաղաքական վստահության մթնոլորտը եւ վստահության աստիճանը ուղիղ համեմատական է երկրի մարդունակության իմաստով։ Իհարկե, ես հարկեմ համարում ընդգծել, որ այս ընթացքում կառավարությունը հետևական քայլեր է ձեռնարկել եւ շարունակում է ձեռնարկել Հայաստանում սպառազինության եւ տեխնիկայի մատակարարումները բնականոն ռեժիմով ապահովելու համար, եւ մենք այդ ճանապարհին նույնպես բնականոն առաջ ենք շարժվում։ Եվ իհարկե ես ուզում եմ ասել, որ կարող ենք մեր հետազոտությունները ցույց են տալիս, որ զորավարժությունները բավական լավ արձագանք են գտել նաև զինված ուժերի, զինվորների շրջանում, շարքային անձնակազմի շրջանում, որովհետև դա շատ կարևոր փորձառություն է եղել նրանց համար, եւ ինչքան մեզ հասնում են տեղեկությունները, մենք կարող ենք արձանագրել, որ այս զորավարժությունների արդյունքում ոչ միայն մեր ընդհանուր վստահությունն է ավելացել մեր ուժերի նկատմամբ, մեր կազմակերպչական ռեսուրսների նկատմամբ, այլև մեր զինված ուժերի անձնակազմի, նույնիսկ շարքային կազմի վստահությունն է ավելացել իրենց ուժերի նկատմամբ, իրենց հավաքական ուժի նկատմամբ, եւ սա ամենակարևոր արձանագրումն է։ Իհարկե, այսօր զորավարժությունների արդյունքները ամփոփելու ամենակարևոր արդյունքներից մեկը պետք է լինի այն, որ մենք պետք է ճշգրիտ ախտորոշենք, տեղորոշենք այն թերությունները, որոնք արձանագրվել են, նկատվել են, եւ առաջիկա շրջանի մեր աշխատանքը պետք է պլանավորված լինի այնպես, որ մենք նպատակային, հասցեական անդրադառնանք այդ թերություններին եւ քննարկումների որոշակի փուլում նաեւ արձանագրենք, որ մենք կարողացել ենք պատշաճ ձևով արձագանքել նաեւ արձանագրված թերություններին եւ մեր զինված ուժերի եւ այդպիսով նաեւ հանրության մարդունակության մակարդակը բարձրացնել մի նոր աստիճանի։